Բարի գալուստ մեր ալիք, ողջունում ենք ձեզ մեր ալիքում և առաջարկում դիտել մեր կողմից պատրաստված տեսանյութը։ Իհարկե չմոռանաք նաև բաժանորդագրվել։ Աչքերը շատ հաճախ անվանում են հոգու հայելի։ Այս արտահայտությունը պատահական չէ։ Մարդու աչքերի գույնը ոչ միայն գենետիկ ժառանգականության արդյունք է, այլև խորը խորհրդանշական և հոգեբանական նշանակություն ունի։ Տարբեր ժողովուրդների, մշակույթների ու գիտնականների մոտ աչքերի գույնին տրվել են յուրատեսակ մեկնաբանություններ, որոնք երբեմն զարմացնում են իրենց ճշգրտությամբ։ Այստեղ կարող եք տեսնել հետաքրքիր ու ուսուցողական պատմություն այն մասին, թե ինչ են պատմում մարդու աչքերի գույնը, նրա բնավորության, հույզերի և նույնիսկ ճակատագրի մասին։ Նշենք, որ աչքի գույնը որոշվում է ծիածանաթաղանթում պարունակվող մելանին կոչվող պիգմենտի որոշակի քանակությամբ։ Ծիածանաթաղանթում շատ քիչ մելանին պարունակող աչքերը կապույտ են, մի փոքր ավելի շատ մելանին պարունակող աչքերը կանաչ կամ բաց շագանակագույն են, իսկ մելանինի բարձր կոնցենտրացիաներով աչքերը շագանակագույն կամ մուգ շագանակագույն են։ Շագանակագույն աշխարհում աչքի ամենատարածված գույնն է։ Շագանակագույն և սև աչքեր նշանակում է ուժ և վստահություն։ Շագանակագույն աչքեր ունեցող մարդիկ հաճախ ունեն էներգետիկ կայուն և հավասարակշռված բնավորություն։ Նրանք վստահ են իրենց քայլերի մեջ, ունեն առաջնորդական հատկություններ և հաճախ դառնում են այն անձինք, որոնց վրա մյուսները հենվում են։ Այս գույնը խորհրդանշում է հողը, ուժը և վստահությունը։ Նման մարդիկ ունեն սրտաբաց բնավորություն, սիրում են օգնել ուրիշներին, բայց միաժամանակ չեն բացահայտում իրենց ներքին աշխարհը բոլորին։ Հին արևելյան հավատալիքներով մուգ աչքերով մարդիկ կրում են արևի ջերմությունը, նրանց մոտ հաճախ զարգացած է ինտուիցիան, և նրանք հեշտությամբ կարող են կարդալ ուրիշների հույզերը։ Գիտնականների կարծիքով շագանակագույն աչքերով մարդիկ սովորաբար ունեն բարձր ինքնակարգապահություն և գերազանց հիշողություն։ Կապույտ աչքերը զգայունություն և երասկոտություն են նշանակում։ Կապույտ աչքերը ժառանգվում են այն ժամանակ, երբ մելանինը քիչ է։ Այս գույնը կապված է ջրի և երկնքի հետ, ուստի կապույտ աչքերով մարդիկ հաճախ ունեն խաղաղ, երասկոտ և ռոմանտիկ բնավորություն։ Նրանք հմայիչ են, զգացմունքային և ունեն հարուստ երևակայություն, սակայն երբեմն նրանց ներքին աշխարհն այնքան խորն է, որ նրանք դժվարանում են բացվել ուրիշների առջև։ Կապույտ աչքերը նաև խորհրդանշում են մանկական մաքրություն և ազնվություն։ Այս գույնի մարդիկ երբեմն ընկալվում են որպես սառը կամ իրենց հեռու պահող, բայց իրականում նրանք զգայուն են և նուրբ հոգով։ Հոգեբաններն ասում են, որ կապույտ աչքերով մարդիկ հաճախ ստեղծագործ են նկարիչներ, երաժիշտներ, դերասաններ կամ գրողներ։ Նրանք աշխարհը տեսնում են գույների և երազների ձևով։ Կանաչ աչքեր խորհրդավորություն և ստեղծագործ միտք են նշանակում։ Կանաչ աչքերով մարդիկ աշխարհի ամենաքիչ հանդիպող խմբին են պատկանում։ Այս գույնը համարվում է ամենաառեղծվածայինը։ Կանաչը խորհրդանշում է կյանք, նորացում և հավասարակշռություն։ Նման մարդիկ հաճախ համարվում են բնածին դիվանագետներ, ովքեր գիտեն ինչպես պահել ճիշտը։ Նրանք ստեղծագործ են, ճկուն մտածողությամբ և կարող են դառնալ հրաշալի կազմակերպիչներ կամ արվեստագետներ։ Հին ժամանակներում կանաչ աչքերով կանանց համարում էին կախարդներ, ոչ թե չար, այլ այն պատճառով, որ նրանք ունեին ուժեղ էներգիա և կարողություն ազդելու մարդկանց վրա։ Գիտականորեն էլ հաստատված է, որ կանաչ աչքերով մարդիկ ավելի արագ են արձագանքում նոր իրավիճակներին և ունեն բարձր հուզական ինտելեկտ։ Մոխրագույն աչքերը խոհեմություն և ինտելեկտ են նշանակում։ Մոխրագույն աչքերով մարդիկ համարվում են խոհեմ և իրատեսական։ Նրանք շատ են մտածում, քիչ են խոսում, բայց երբ խոսում են, ասածն իմաստ ունի։ Մոխրագույնը միջին գույնի է համադրություն կապույտի և սևի միջև, ուստի այն մարդիկ միավորում են երկու աշխարհի լավագույն գծերը։ Նրանք ունեն ուժեղ տրամաբանական միտք, բայց նաև նուրբ, հուզական կողմ։ Հոգեբանները նկատում են, որ մոխրագույն աչքերով մարդիկ հազվադեպ են կորցնում վերահսկողությունը։ Նրանք հիանալի ղեկավարներ են և կարողանում են սառնասրտորեն լուծել բարդ խնդիրներ, սակայն նրանց ներսում միշտ թաքնված է նուրբ զգացմունքայնություն, որը շատերը չեն նկատում։
Ինչ են ասում աչքերը մարդու հոգևոր աշխարհի մասին։ Բաց գույնից աչքերի ձևը, փայլը, արտահայտությունը ևս հուշում են մարդու ներքին վիճակի մասին։ Լույսով լի աչքերը ցույց են տալիս կյանքի հանդեպ սեր և հետաքրքրություն։ Մթնագնաց աչքերը երբեմն խոսում են հոգնածության կամ մտքերի ծանրության մասին։ Աչքերի անկյուններում մշտական փայլը նույնիսկ առանց ժպիտի նշան է այն մարդկանց, ովքեր ունեն ներքին ուրախություն և ուժ։ Աչքերը երբեմն ավելի շատ բան են ասում, քան բառերը, դրանք չեն կարող խաբել, մարդը կարող է ժպտալ, բայց աչքերը կասեն արդյոք այդ ժպիտը կեղծ է, թե ոչ։ Աչքերի գույնը թե ֆիզիկական, թե հոգևոր առումով յուրահատուկ պատմություն է յուրաքանչյուր մարդու մեջ։ Այն պատմում է մեր նախնիների ժառանգությունը, մեր բնավորության հիմնական գծերը և այն էներգիան, որով մենք շփվում ենք աշխարհի հետ։ Կարելի է ասել, որ աչքերը ոչ միայն տեսնում են աշխարհը, այլ պատմում մեր պատմությունը։ Այդ պատճառով էլ մարդիկ ասում են, եթե ուզում ես ճանաչել մարդուն, նայիր նրա աչքերին, այնտեղ ամբողջ ճշմարտությունն է։ Ինչպես երաժշտական նոտաները տարբեր հնչողություն ունեն, այնպես էլ աչքերի գույնը տարբեր էներգիա է արտազատում։ Հին արևելյան ասմունքներում հավատում էին, որ աչքերի գույնը կապված է մարդու ծննդյան օրվա և տիեզերական հոսքի միջև։ Այդ պատճառով էլ տարբեր աչքերով մարդիկ իրենց կյանքում ունեն տարբեր ճանապարհներ ու փորձություններ։ Հին հայկական հավատալիքներով մուգ աչքերով մարդը ծնված է արարելու և պահպանելու համար, նրանց խորհուրդ է տրվում միշտ մնալ հավատարիմ իրենց արժեքներին, քանի որ ճակատագիրը պարգևում է մեծ պարգևներ միայն այն ժամանակ, երբ նրանք մնում են ազնիվ և կայուն։ Կապույտ աչքերն, ինչպես արդեն նշեցինք, կապված են ջրի տարերքի հետ, որը մշտական փոփոխության մեջ է։ Այդ պատճառով էլ նրանց կյանքում հաճախ են լինում անսպասելի շրջադարձեր, սակայն եթե նրանք սովորեն հոսել կյանքի հետ, ոչ թե պայքարել նրա դեմ, նրանք դառնում են շատ հաջողակ և խաղաղ։ Կապույտ աչքերով մարդիկ հաճախ ունեն կարմայական մաքրության առաքելություն, նրանք ծնվում են ուրիշներին սիրել, ներել և բուժելու համար։ Ճակատագրի մեջ կանաչ աչքերով մարդիկ գրեթե միշտ ունեն ստեղծագործական ուղի, նույնիսկ եթե չեն զբաղվում արվեստով։ Նրանց մտքերը, գաղափարները կարող են փոխել ուրիշների կյանքը։ Հին Եվրոպայում հավատում էին, որ կանաչ աչքերով մարդը ընտրված է իր միջով բերել հավասարակշռություն այս աշխարհ։ Այդ պատճառով էլ նրանց խորհուրդ է տրվում չզգուշանալ, չծանրաբեռնել իրենց հոգին բացասական էներգիայով։ Աչքերի գույնը ըստ հոգևոր ասմունքների մի տեսակ կապ է մարդու և տիեզերքի միջև։ Այն ոչ թե որոշում է ճակատագիրը, այլ ցույց է տալիս, թե ինչ ճանապարհով պետք է մարդն անցնի, որպեսզի հասնի իր ամբողջականությանը։ Մուգ գույները ուժի և փորձության ուղի են, բաց գույները հոգևոր աճի և զգայունության ուղի։ Կանաչը հավասարակշռության և ներդաշնակության ուղի, մոխրագույնը իմաստնության և հոգևոր հասունության ուղի։ Ճակատագրերը երբեք հաստատուն չեն լինում, այն փոխվում է ըստ մեր մտքերի, ընտրությունների և սիրո, սակայն աչքերի գույնը հիշեցնում է մեզ, թե որտեղից ենք գալիս և ինչին ենք նախանշված վերադառնալ մեր իսկ լույսին ու ներքին ճշմարտությանը։